Ապրիլի 16-ը ոստիկանության կազմավորման օրն է։ Ոստիկանության 103-րդ տարեդարձի կապակցությամբ ոստիկանության պետ Վահե Ղազարյանի գլխավորությամբ ոստիկանության կոլեգիայի անդամները, բարձրաստիճան սպաները, ծաղկեպսակներ ու ծաղիկներ դրեցին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանի եւ իրավակարգի զինվորի հուշարձաններին։ Նույն օրը ոստիկանություն այցելեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը, ոստիկանության պետը եւ բարձրաստիճան սպաները հարգանքի տուրք մատուցեցին եւ ծաղիկներ խոնարհեցին հանուն հայրենիքի ընկած ոստիկանության ծառայողների հուշապատին։ Ապրիլի 16-ին տեղի ունեցավ նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության ընդլայնված կոլեգիայի նիստը։ Ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հարգեցին 44-օրյա պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը, ինչից հետո բացման խոսք ասաց ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Նա շնորհավորեց ոստիկաններին, ոստիկանության վետերաններին ու ոստիկանների ընտանիքներին մասնագիտական տոնի կապակցությամբ։ Վահե Ղազարյանը երախտիկի խոսք հղեց զոհված ոստիկանների ընտանիքներին։ Ոստիկանության պետը շնորհակալություն հայտնեց իրավակարգի եւ օրինականության պահպանման դժվարին գործում ոստիկանների բարեխիղճ ծառայության համար, նաեւ երախտագիտություն հայտնեց այն ծառայողներին, որոնք պատերազմի առաջին օրերից ներգրավվեցին մարտական խնդիրների իրականացմանը եւ լիարժեք կատարեցին իրենց պարտքը հայրենիքի առաջ։ Վահե Ղազարյանն անդրադարձավ ոստիկանությունում իրականացվող բարեփոխումներին, ներկայացրեց բարեկային ծառայության եւ օպերատիվ կառավարման կենտրոնի ձևավորման աշխատանքների ընթացքը։ Ոստիկանության օրվա առթիվ շնորհավորական խոսք ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մեծարգո պետ, ոստիկանության կոլեգիայի հարգելի անդամներ, ստորաբաժանումների ղեկավարներ, տեղակալներ, ոստիկանության եւ ոստիկանության զորքերի հարգելի ծառայողներ, մեր խոնարհումի եւ հիշատակի խոսքերից հետո թույլ տվեք կրկին ձեզ եւ մեզ բոլորի շնորհավորել ոստիկանության օրվա առիթով եւ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար։ Ուզում եմ ընդգծել, որ արդեն ավելի քան 1 տարի ոստիկանությունը Հայաստանի Հանրապետության աշխատում է մեղմ ասած գերծանրաբեռնված վիճակում։ Նախ կորոնավիրուսի համավարակը, որը ավելի քան 1 տարի առաջ սկսեց ծավալվել նաև Հայաստանի Հանրապետությունում, նոր խնդիրներ առաջադրեց պետության եւ ոստիկանության համար։ Եվ հիմնական գործող ինստիտուտը, որը զբաղվում էր հակահամաճարակային կանոնների պահպանության ապահովմամբ, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն էր։ Հետո վրա հասավ 44-օրյա պատերազմը, որին ոստիկանության զորքերի ծառայողները շատ ուղիղ եւ գործուն մասնակցություն ունեցան, աչքի ընկնելով իրենց սխրանքներով եւ սավոք սրտի ոստիկանության եւ ոստիկանության զորքերի բազմաթիվ ծառայողներ զոհվեցին հանուն հայրենիքի եւ նաեւ մի քանի տասնյակ ոստիկաններ ծանր վիրավորում ստացան եւ ձեռք բերեցին հաշմանդամություն։ 44-օրյա պատերազմի ավարտից հետո ներքին ներքաղաքական կրքերը բորբոքվեցին եւ ես ուզում եմ գոհունակությամբ նշել, որ երևի թե մենք հիմա համաշխարհային պատմության համար աննախադեպ մի երևույթ ունենք, որ չնայած ամիսներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում հնչել են սպանելու, գնդակահարելու, մահապատժի ենթարկելու, ջարդելու
կոչեր, բայց ըստ էության մենք ներ քաղաքական իրավիճակը հանգուցալուծել ենք առանց բռնությունների։ Ընդ որում սա ուզում եմ ընդգծել, որ նաև այն ուժերը, ովքեր հանդես են եկել բռնության կոչերով, իրենք նույնպես հնարավորություն չեն ունեցել բռնություն գործադրել, բացի իհարկե ամսի 9-ի լույս 10-ի գիշերվա իրադարձություններից, եւ մեր ոստիկանությունը իրավապահ մարմինների մի հսկայական հատվածը գտնվում էր առաջնագծում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների պաշտպանությանը մասնակցելու։ Եվ առաջիկայում իհարկե շատ կարևոր անելիք կա այդ առումով, մեզ սպասվում են արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, ոստիկանությունը կկարողանան ապահովել իրավակարգը, օրինականությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ ընտրելու իրավունքը։ Ես ուզում եմ կրկին անգամ արձանագրել, որ այս ընթացքում սկսած 2018 թվականից իրավապահ մարմինների, այդ թվում ոստիկանության հետ իմ բոլոր շփումներում եւ դռնբաց եւ դռնփակ խնդիրը, որը առաջադրվել է, եղել է հետեւյալը՝ ապահովել ընտրությունների օրինական ընթացքը, ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտության համար բոլոր անհրաժեշտ պայմանները, բացառել ընտրակաշառքների եւ ապօրինի ընտրողների կամքի վրա ապօրինի ներազդեցության որևէ հնարավորություն։ Եվ ես համոզված եմ, որ մենք միասին այդ խնդիրը կկարողանանք լուծել։ Մենք խոսեցինք պատերազմի ժամանակ ընկած մեր ոստիկանների մասին, բայց ուզում եմ ընդգծել նաև մեր այն ոստիկաններին, ովքեր զոհվել են հանցավորության դեմ պայքարի ընթացքում, որովհետև նրանք նույնպես հանուն հայրենիքի, ժողովրդի, իրավունքի, օրինականության են տվել իրենց կյանքը, մեր խոնարհումի խոսքերը, մեր բոլոր ընկած ոստիկաններին, մեր զորակցության խոսքերը, հաշմանդամություն ստացած մեր բոլոր ոստիկաններին, Հայաստանի Հանրապետությունը եւ համոզված եմ նաեւ ոստիկանությունը ամեն ինչ կանի եւ ամեն ինչ անում է մեր այդ գործընկերների, նրանց ընտանիքների կողքին լինելու համար եւ ուզում եմ կրկին անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորից կատարված ծառայության համար, Հայաստանի Հանրապետությանը, օրինականությանը, իրավակարգին, հասարակական կարգին, ձեր մատուցած ծառայությունների համար, պարոն Ղազարյան, ձեր գլխավորությամբ եւ համոզված եղեք, որ այդ աշխատանքը արժանի է եւ արժանանում է բարձր գնահատանքի, կրկին անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլորիդ եւ հաջողություն մաղթել Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը, օրինականությունը, հասարակական անվտանգությունը ապահովելու գործում։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի ընդլայնված նիստում ամփոփվեցին ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2021 թվականի առաջին եռամսյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները։ Ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովհաննիսյանը ներկայացրեց հանցավորության շարժընթացն ու ոստիկանության ծառայության վերաբերյալ մանրամասներ։ Ապրիլի 16-ին ոստիկանություն այցելեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ողջունելով հյուրին ոստիկանության պետ Վահե Ղազարյանը հիշատակեց այն ոստիկաններին, որոնք 44-օրյա պատերազմում զոհվեցին հանուն ազատ ու անկախ Արցախի, հանուն հայրենիքի։ Ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը։ Ոստիկանության օրվա կապակցությամբ շնորհավորեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն բոլոր ոստիկանության աշխատողներին, ովքեր իրենց ծառայությամբ անկախ գտնվելու վայրից առաջնակցում թե այդ ծառայությունները իրականացնելուց, որոնք հաղթի մասնակցել են Արցախյան պատմության ամենածանր ժամանակահատվածի 44-օրյա պատերազմին։ Եվ հատուկ ուզում եմ գլուխ խոնարհել մեր բոլոր զոհվածների, այդ թվում
ոստիկանության ծառայողների աջ։ Արցախի հանրապետության նախագահի հրամանագրերով 44-օրյա պատերազմին մասնակցած ոստիկանության մի շարք ծառայողներ պարգևատրվեցին մեդալներով։ Արցախի նախագահի կողմից պետական բարձր պարգևներով հետմահու պարգևատրվել են նաև Հայաստանի ոստիկանության այն 70 ծառայողները, որոնք զոհվեցին հանուն հայրենիքի։